Դեկտեմբերի 26-ին համացանցում տեսանյութեր հրապարակվել ու երևում է, թե ինչպես է Մերսեդեսից իջնող տղամարդը ձեռքերով ոտքերով հարվածներ հասցնում տաքսու վարորդ տարեցմի տղամարդու։ Դժվար է ասել միջադեպն ինչ ելք կունենար, եթե անցորդները չմիջամտեին։ Ոստիկանության Արաբկիրի բաժնի ծառայողները օպերատիվ հետախուզական միջոցառումներ են ձեռնարկել ու պարզել Մերսեդեսի վարորդի ինքնությունն ու գտնվելու վայրը։ Դեկտեմբերի 27-ին Երևանի բնակիչ 48-ամյա տղամարդը Բաղրամյան պողոտայում հայտնաբերվեց ու մեքենայով հանդերձ բերման ենթարկվեց ոստիկանության Արաբկիրի բաժին։ Դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։